Նոր վարագավանք։ Գյուղից 1.5 կիլոմետր հյուսիս անտառապատ լանջին կանգնած է Նոր վարագավանքը, միջնադարյան վանական համալիրը։ Իր պատիվ վանական համալիրի գյուղը կոչվում է Վարագավան, գետը՝ Վարագա ջուր։ Այն հիմնադրել է Նոր Բերդի Դավիթ իշխանը 1193-ից 1198 թվականներին, կառուցելով վանքի հնագույն անապատ եկեղեցին և տոհմական տապանատունը։ Դեղնագույն սրբատաշ քարից շինված եկեղեցին թաղածածկ դահլիճ է և պատկանում է հայկական երկաբսիդ եկեղեցիների հազվադեպ տիպին։ Ուշագրավ է շքամուտքը, զարդարված դռան երկու կողմերում քանդակված խաչքարերով։ Անապատ եկեղեցուն հյուսիսից կից է թաղածածկ տապանատունը, հարավից միանավ փոքր մատուռը, իսկ արևմուտքից գավիթը։ Ծածկը և հարավային պատը չեն պահպանվել։ Վանքի հյուսիսային կողմում կանգուն է Սուրբ Աստվածածին եկեղեցին, որը կառուցել է Դավիթ իշխանի որդին Վասակ Բն 1224-ից 1237 թվականներին։ Ներքուստ խաչաձև 4 անկյուններում երկհարկանի ավանդատներով, արտաքուստ ուղանկյուն, գլանաձև բարձր թմբուկով գմբեթով եկեղեցու բեմը աբսիդի լուսավորություն ունի։ Այն լուսավորվում է զույգ լուսամուտներով։ Մուտքերը երկուսն են՝ հարավից և արևմուտքից։ Վերջինը բավականին շքեղ է, հարդարված խճանկար հիշեցնող մուգ մանուշակագույն և բաց կապույտ աստղաձև շեղանկյուն և վեցանկյուն եզրագիծ ունեցող, կենթանակերպ և բուսակերպ չկրկնվող քանդակազարդ քարերով։ Եկեղեցուն արևմուտքից կից է 1237-ից 1261 թվականներին վանքի վանահայր Հովանես Տուեցու կառուցած խոշոր և ուղանկյուն գավիթը, որի ծածկը ամբողջովին քանդված է։ Համալիրը Պարիսպից 200 մետր հյուսիս միաբանության գերեզմանոցն է, փոքրիկ մատուռով։ Վանքը ունեցել է ջրմուղ, ըստ արձանագրության այն կառուցել է Ոմն Շառա 1253 թվականին։ Սկզբում անապատ կոչվող Մենաստանը 13-րդ դարին վերանվնվել է Նոր Վարագավանք, երբ Վասպուրականի Վարագավանք վանահայրը Ղուկասը Ջալալեդինի հրոսակներից հալածված, վերցնելով հռչակավոր Սուրբ Նշանը, 1237-ին տեղափոխվել է Նոր Բերդի Կյուրիկյան իշխանության այս հոգևոր կենտրոնը։